երեկո բոլորին, ես իմ խոսքով կոչով պետք է դիմեմ ազգային ժողովի լուսավոր Հայաստան եւ բարգավաճ Հայաստան խմբակցություններին, բայց նախքան այդ մեջբերումներ ունեմ անելու ՀՀ սահմանադրությունից եւ Հայաստանի Հանրապետության օրենքներից, որոնք հիմա պետք է ընթերցեմ ըստ Հայաստանի Հանրապետության օրենքի։ Սպորտի, մշակույթի, երիտասարդության եւ կրթության գիտության նախարարությունը իթիվս այլ գործառույթների միտված պետք է լինի իրականացնելու երիտասարդների մասնակցային գործընթացների խթանումը, ոգևոր մշակութային, ազգային ինքնության զարգացման, հայրենասիրական դասիարակության, իրավագիտական մակարդակի բարձրացման ուղղված կառավարության քաղաքականությունը։ Նույն օրենքում մենք նաեւ կարդում ենք, որ նախարարը ինքնուրույն ղեկավարում է նախարարությանը վերապահված գործունեության ոլորտը, ինքնուրույն մշակում եւ իրականացնում է կառավարության նախարարությունը վերապահված գործունեության ոլորտի քաղաքականությունը։ Այս երկու փաստից ելնելով մենք կարծում ենք, որ նախարար Արայիկ Հարությունյանը տապալել է իր ոլորտի քաղաքականությունը, իր ոլորտային քաղաքականությունը եւ չի կատարել օրենքով իրեն վերապահված պարտավորությունները։ Հանրային լայն զանգվածները բազմիցս եւ բազմ տեղեր արտահայտել են իրենց դիրքորոշումը։ Հանրությունը միամասնակցային է այս գործընթացում եւ մենք այդ մասնակցայնությունը տեսնում ենք ամեն անգամ այստեղ աջակցություն հայտնելով կամ տարբեր խմբերի հայտարարություններով, որոնք միանում են մեր պահանջին, աջակցությունն են հայտնում կամ բարձրաձայնում են ոլորտի խնդիրների մասին։ Սակայն հանրության դրամատրությունները կարծես չեն փոխանցվում ազգային ժողովին նստած մեր պատգամավորներին, ովքեր պետք է կոչված լինեին արտահայտելու ժողովրդի դրամատրությունները եւ ժողովրդի կամքը եւ մանդատ իրենց ստացել են դա անելու համար։ Ուստի հղում անելով ՀՀ սահմանադրության հետեւյալ հոդվածներին, հոդված 88 ազգային ժողովը վերահսկողություն է իրականացնում գործադիր իշխանության նկատմամբ, ընդունում է պետական բյուջեն եւ իրականացնում է սահմանադրությամբ սահմանված այլ գործառույթները։ Եվ հոդված 113-ի ազգային ժողովի խմբակցությունները ունեն կառավարության անդամներին գրավոր հարցափնդումով դիմելու իրավունք։ Կառավարության անդամները հարցափնդմանը պատասխանում են այն ստանալուց ոչ ուշ, քան 30 օրվա ընթացքում։ Հարցապնդումների պատասխանները ներկայացվում են ազգային ժողովի նիստում։ Խմբակցության վաճակությամբ հարցապնդման պատասխանը քննարկվում է, եթե քննարկման արդյունքով պատգամավորների ընդհանուր թվի առնվազն 1/3-ի կողմից ներկայացնում է վարչապետին անվստահություն հայտնելու առաջարկ, ապա կիրառվում են Զամանության 115-րդ հոդվածի դրույթները։ Հարցապնդման արդյունքով ազգային ժողովը կարող է առաջարկել վարչապետին քննարկել կառավարության առանձին անդամի հետագա պաշտոնավարման հարցը։ Ուստի հղում անելով ՀՀ սահմանադրության վերոհիշյալ հոդվածներին, դիմում ենք լուսավոր Հայաստան եւ բարգավաճ Հայաստան խմբակցությունների գործընկերներին, ովքեր տարբեր մակարդակում եւ բազմիցս խոսել են ոլորտի խնդիրներից, ձեռնարկելու գործոն քայլեր այս հարցը ըստ օրենքի լուծելու, հարցը ազգային ժողովի ամբյոնից բարձրաձայնելու եւ օրենքով ընձեռված ընթացակարգով պարոն Արայիկ Հարությունյանին անվստահություն հայտնելու գործընթացը։ Այս դիմումի գրավոր օրինակը մենք վաղը կհրապարակենք եւ կհանձնենք ազգային ժողովի մեր գործընկերներին։ Կոչ ենք անում հայտարարությունների դաշտից անցնել գործնական դաշտի։ Շնորհակալություն։